Եթե սկսեմ կուսակցության համագումարից, կուսակցության համագումարի ժամանակ հնչած մեսիջները, ուղերձները դեռևս երկար ժամանակ կարող են մեկնաբանվել եւ բացվել թե մեր կուսակցության եւ թե քաղաքական դաշտի այլ դերակատարների կողմից։ Մի քանի բան առանձնացնեմ, պատրաստ լինելով ձեր հետագա հարցերին։ Առաջին հերթին եւս մեկ անգամ, արդեն որ երրորդ անգամ, այս անգամ նախագահ Սարգսյանի անունից, անձամբ իր անունից, հնչեցվեց Հանրապետական կուսակցության կառավարման տարիներին սխալների գիտակցման վերաբերյալ, մենք սրա մասին խոսել ենք շատ եւ հույս ունեմ, որ համագումարից հետո այն կեղծ դիսկուրսը կապված Հանրապետականի կողմից սխալներ ընդունելու եւ այլնի կփակվի, որտեղ մենք դա արել ենք դեռևս 18 թվականին, այդ չեմ սխալվում նոյեմբեր ամսին խորհրդի նիստին հաջորդած Վիգեն Սարգսյանի կողմից հրապարակած հայտարարության տեքստում արվել է դա բազմիցս Ստեփան Շարմազանի, պարոն Աշոտյանի եւ մի շարք այլ հանրապետականների շուրթերով, եւս մեկ անգամ դա ընդգծեց նախագահ Սարգսյանը։ Ես պիտի կարևորեմ նաեւ այն քաղաքական օրակարգը, որը ընդգծեց նախագահ Սարգսյանը եւ որը ներկայացված է մեր ընդունած բանաձևում, այն է առաջնային նպատակ ազգային ուժերի համար ազատել մեր երկիրը հակահայկական ազգադավ դավաճանական իշխանություններից, այս խունտայից եւ մինչեւ այդ խնդրի լուծումը մենք ունենք զրո քաղաքական ամբիցիա, զրո անձնական քաղաքական ամբիցիա։ Մեր համար թիվ 1 նպատակը կապիտուլյանտից մեր քաղաքական դաշտը ազատելն է։ Ուստի մեր գործողությունները, մեր խոսույթը պետք է դիտարկել հենց այդ պրիզմայով։ Սա նույնպես որ երրորդ անգամ բարձրաձայնվեց, վստահ եմ, որ քաղաքական դաշտ այսուհետ կխաղա այս տրամաբանությամբ եւ այս կանոնով։ Նախագահ Սարգսյանը երկար եւ հանգամանալից եւս մեկ անգամ շատ ավելի թափանցիկ խոսեց 18 թվականին Հանրապետական կուսակցության առաջադրումը որպես վարչապետ ընդունելու եւ ապրիլի 24-ին հեռանալու պատճառների մասին, որոնք երկուսն էլ ինչպես եւ Հանրապետական կուսակցության եւ կուսակցության ղեկավարի ողջ գործունեության առանցքը պատտվում էին Ղարաբաղի հիմնահարցի շուրջ։ Արցախը կանգուն, անկախ եւ բարգավաճող տեսնելու տրամաբանության մեջ։ Նաև ես կառանձնացնեի այն թեզը, որի մասին խոսել են շատ ու շատ հանրապետականներ եւ որը վերահաստատեց նախագահ Սարգսյանը, կապված ժողովրդին մեղադրելու վերջերս շատ տարածված տենդենսի հետ, ժողովուրդը երբեք չի կարող մեղավոր լինել եւ սեփական ժողովրդից, սեփական երկրից չեն նեղանում, չեն նեղսրտում։ Ուստի ընդդիմադիր դաշտի գործունեության հիմնական ոլորտը պիտի լինի մեր մոլորյալ համակարգացիներին, մեր մոլորյալ ընկերներին, յուրաքանչյուրին իր լեզվով, յուրաքանչյուրին իրեն հետաքրքրող ոլորտներով բացատրել, պարզաբանել, թե ինչու այս իշխանությունները իրավունք չունեն ղեկավարել մեր հայրենիքը։ Դեռևս այսքանը, ուրախ կլինեմ պատասխանել ձեր հարցերին, թե տարվա ամփոփման դրամաբանության մեջ, որտեղ մոտենում ենք տարեմուտին եւ թե արտաքին քաղաքական կամ ներքին քաղաքական ցանկացած ասպեկտի։